Շատրվանների զվարթ խաղով, շչակների բաղորթյան կանչով բացվում է Լենինականի առավոտը. 1180 տարի գոյություն ունի Կումայրին, Գյումրին. Մեր կինոակնարկը ցույց կտա սովետական իշխանության կողմից կյանքի կոչված բոլորովին նոր մի քաղաք, կպատմի նրա առօրյայի, նրա մարդկանց, նրանց գործերի մասին. Նայեցեք այս պատանիներին. Քաղաքը սրանց մեջ տեսնում է իր ավագան։ Նրանք համառորեն սովորում են, որ փոխարինեն մեծ Լենինի անունը կրող քաղաքը ստեղծողներին, նրա կառուցողներին։ Քաղաքը նրանց ուսման վրա այս տարի ծախսում է 11 միլիոն ռուբլի։ Դա 5000 անգամ ավելի է այն գումարից, որ ցարիզմը ծախսում էր Ալեքսանդրապոլի դպրոցների վրա։ 1924 թվին հիմնադրվեց Սովետական Հայաստանի տեքստիլ արդյունաբերությունը։ Իվանովա Վազնիսենսկի բանվորները Լենինականին նվիրեցին առաջին տեքստիլ մեքենաները։ Այսպիսի գործարան ունենալով, Շիրակի մնացագործներն ավելացնում են իրենց գործարանի, իրենց քաղաքի փառքը։ Ահա նրանցից մեկը, Օլգա Ռոմանովսկայան, Ալեքսանդր Չուպկիխի օրինակով աշխատելով 4 դասգահի վրա, նա իր առաջադրանքը գերակատարում է. Հայաստանի կոմունիստական բոլշևիկների պարտիայի Լենինականի քաղաքի քարտուղար Ընկեր Հարությունյանը միշտ հետևում է գործարանի նորարարների աշխատանքին։ Պարտիան օգնում է նրան ցեղացումների իրականացմանը։ Տրիկոտաժ գործարանը վերակառուցվել է, հարստացել նոր տեխնիկայով։ Այդ տեխնիկայի յուրացման բոլշևիկյան օրինակ է տալիս ցեխի վարպետ Վասիլի Վոլկովը։ Ջիրայր Էմյանը արտադրում է շատ և բարձրորակ ուլբաներ։ Գործարանը նոյեմբերի 7-ը դիմավորեց 1949 թվի պլանը գերակատարելով։ Նա միլիոնավոր ուլբաներ ու տրիկոտաժ այլ գործգվածքեղեն տվեց երկրին։ Հայ սկանդերով կոշիկի գործարանի բանվորները օրական հազարավոր զույգ բարձրորակ կոշիկ են տալիս սպարողին։ Սննդարձնագրության այս առաջավոր ձեռնարկությունը բազմապիսի մսամթերքների հետ օրական մի քանի տասնյակ հազար մսի պահածո է թողարկում։ Լենինականի երկաթուղային հանգույցը։ Թբիլիսից ժամանեց գնացքը։ Դուք ճանաչում եք անվանի մեքենավար Անդրանիկ Խաչատրյանին։ Նա առաջինը Հայաստանում արժանացավ սոցիալիստական աշխատանքի հերոսի բարձր կոչմանը։ Ճախարակող Ալեքսան Ղազարյանը արդեն ավարտել է իր հնդամյակը։ Վահան Զեյթունյանի նորոգման բրիգադը այսօր պլանից դուրս 6-րդ շոկեքաշն է շահագործման հանձնում։ Այս մարդիկ միշտ բարձր են պահում Լենինականի դեպոյի հերոսական տրադիցիաները։ Նրանք միշտ հիշում են իրենց դեպոյի, իրենց հայրերի փառահեղ գործերը մայիսյան ապստամբության մարտական օրերի։ Հազար 1920 թվականի մայիսին բոլշևիկյան պարտիայի ղեկավարությամբ Ալեկպուլի պրոլետարիատը ապստամբեց արևմտյան իմպերիալիստների գործակալներ հայ ժողովրդի թշնամի դաշնակների բռնապետության դեմ։ Բոցաշունչ ռևոլյուցիոներ Սերգեյ Միրոնովիչ Կիրովի և Սերգո Օրջոնիկիձեի հարապանց 11-րդ բանակի ռուս մեծ ժողովրդի օգնությամբ նոյեմբերին Հայաստանում հաստատվեց սովետական իշխանություն։ Լենինի և Ստալինի հանճարի շնորհիվ հայ ժողովուրդը փրկվեց գործանումից։ Անիծյալ հինը դարձավ պատմություն։ Ահա Ալեքսանդրապոլը։ Հռչակավոր Աշուխ Ջիվանին
իրեն հատուկ հումորով այսպես է բնորոշել Ալեք Պոլը. Ես մի քաղաք տեսա ժամի սիրահար, բնակիչները հայ մոտ 20,000. Իրենք սնունդ չունեն ապրելու համար, 5 հատ բանկ են շինել, խելքի աշեցեք. Լենինական նա դարձել է ոգևորության աղբյուր սովետական պոետների համար։ Այսօր մեծանուն բանաստեղծ Ավետիք Իսահակյանի մոտ է եկել Հովհաննես Շիրազը։ Նա կարդում է իրենց հայրենի քաղաքին նվիրված իր նոր բանաստեղծությունը։ Չկան խրճիթներդ, որ կուչ էին եկել ու իր աչքի պես ժայռի կոպերի տակ։ Նրանց տեղ դու լույս ու զմրուխ տես հագել, պալատները սահականգնել լուսապսակ։ Կմնայիր կույր աչքի կոպերի տակ վշտի, թե չբանար իլիչն աչքերդ շող։ Դու ծաղկեցիր վսեմ առաջնորդի ձեռքով, որ Կրեմլից նա միշտ քեզ նայում։ Սովետական մարդկան ձեռքով բարձրանում են նոր, բարդագույն, ժպտուն շենքեր, բացվում են նոր պողոտաներ ու փողոցներ։ Քաղաքը ծածկվում է կանաչով ու ծաղիկներով։ Քաղաքային Սովետի գործադիր կոմիտեի նախագահ Սուրեն Վարդանյանը և գլխավոր ճարտարապետ Գասպարյանը հետևում են ամեն մի շենքի կառուցմանը։ Սոցիալիստական քաղաքի կառուցողները բարձրացնում են իրենց գաղափարական զինվածությունը։ Մարքսիզմ-լենինիզմը լուսավորում է նրանց հաղթական ճանապարհը։ Իջնում է անդոր երեկոն քաղաքի վրա։ Աշխատանքային լենինականի տրամադրության տակ են նրա թատրոնները, պուրակները, զբոսավայրերը։ Տարի է, ինչ քաղաքը կրում է մեծ Լենինի անունը։ Քաղաքը կառուցողները իրենց խանդավառ խոսքն են ուղում Լենինի գործը շարունակողին՝ մեծ Ստալինին։